խոհեմ մարդ հարցել ծառային. Ինչն է պատճառը, որ ինչ կան բարձանում եք, այնքան խորն եք արմատներ գծում։ Նրանք պատասխանեցին. Խոհեմ լինելով, ինչպես չգիտես, որ մենք չեն կարող այսքան ճյուղեր կրել և ընդդիմանալ հողերի ճնշմանը, եթե խոր ու բազմաճյուղ արմատներ չունենանք հայրենի հողին կառչելու համար։ Կան շատ ծառեր, որոնք չեն կարող դիմանալ հողմերին, որովհետև չունեն ամուր և խոր արմատներ։